Հրապարակում օբյեկտիվ լրատվություն իրազեկ աղբյուրից։ Դեպի Եվրոպա արտոնյալ պայմաններով Եվրոպան սպասում է, Հայաստանը դանդաղում։ Ինչու՞։ Հայաստանից Եվրոպա արտահանումները բավարար դիվերսիֆիկացված չի։ Եվրոպան զրոյացնում է մաքսատուրքերը, չի թույլատնում կասկածամտությունը։ Հրապարակում GSP+-ի առանձնահատկություններն են։ Դրանք շատ դժվար, դանդաղ եւ զգուշ են բանակցում։ Ինչու եւ ինչպես են տեսուչները գնում տնտեսվարողներին այցի, ինչպես է փոխվել ստուգողների ձեռագիրը, ինչ սպասեն ստուգվողները, տեսչական բարեփոխումների հետքերով։ Մենք գնում ենք օգնություն ցուցաբերելու համար։ Կստանա երկրորդ կյանք քիմիական հսկան, կառավարությունը գտել է ֆինանսներ, շաբաթվա այս եւ այլ կարևոր նորություններ է կառավարական անցուդարձում։ Մինչ Հայաստանում ծանրութեթև են անում, թե ինչ ենք շահում կամ կորցնում մաքսային եւ եվրոպական միությունների ընտրության հարցում մեր նախապատվությունը տալով առաջինին, տարեսկզբին հայտնի դարձավ, որ Եվրոպան իր տարածքում Հայաստանին մաքսային արտոնությունների նոր հնարավորություններ է տալիս։ Ընդամենը 10 երկիր եւ այս նեղ ցուցակում նաեւ Հայաստանը ընդգրկվեց եվրոպական GSP+ արտոնությունների ընդհանրացված եւ համալրված համակարգում, իսկ սա նշանակում է, որ ավելի քան 6000 անուն հայկական ապրանք կարող է Եվրոպա արտահանվել իջեցված կամ զրոյացված մաքսատուրքով։ Արարատ սննդի կոմբինատը տեղական այն քիչ արտադրողներից է, որը նախորդ տարի Գերմանիայում, Ֆրանսիայում վաճառքի է հանել հայկական թեյ, պահածոներ, բնական հյութեր։ Արտահանման սկզբնական ծավալները փոքր են եղել, ինչը պատրաստվում ենք մեծացնել այս տարի, ասում է կոմբինատի տնօրենը։ Ընկերությունն այսօր նոր գործընկերներ գտնելու հեռանկարներ է տեսնում Լեհաստանում եւ Ֆինլանդիայում։ Երվանդ Թարվերդյանը սեփական փորձից գիտի, որ Եվրոպայում գործընկերներ գտնելը հեշտ չէ։ Եվրոպացիները շատ քմահաճ են բանակցությունների փուլում։ Եվրոպական կազմակերպությունների հետ շատ բարդ է բանակցային էտապը, նրանք շատ դժվար, դանդաղ եւ զգուշ են բանակցում, չմոռանանք, որ բոլոր երկրները այդ պահպանողական սկզբունքի երկրներ են, նրանք նոր բաներ, ապրանքներից խուսափում են, սակայն հայկական հյութերից որոշ տեսակները, ինչպիսին են նռան հյութը, չիչխանի հյութը, պահանջարկ ունեն եվրոպական շուկայում։ Ինչու՞, որովհետեւ եվրոպական արտադրողը չունի այդ արտադրատեսակները։ Եվրոպան գնահատում է որակը եւ հաշվի առնում ներմուծվող արտադրատեսակի պահանջարկը իր շուկայում, խուսափելով ներմուծել այն ապրանքները, որոնք իրենց տեղական արտադրության մեջ կան։ Եթե այս խոչընդոտներին չէ զբաղվում, արտահանման ընթացակարգերում լուրջ խնդիրներ չկան։ Այդ երկրները ընդհանրապես մեզանից պահանջում են որակական որոշակի սերտիֆիկատներ, որը մեր մոտ կա, ISO-ի համակարգի ներդրման հետ կապված սերտիֆիկացման համապատասխան փաստաթղթերն ենք մենք նրանց տրամադրում, ծագման սերտիֆիկատը, որ արտադրանքը հայկական է եւ արտադրվել է Հայաստանում եւ մնացած հաշիվ ապրանքագիր, որը կիրառվում է մնացած երկրների դեպքում։ Տարիներ առաջ, երբ Եվրահամայնքը որոշեց զարգացնել իր արևելյան գործընկերների շուկան, մշակեց համակարգեր, որոնք արտոնյալ առևտրային ռեժիմներ են սահմանում։ Ընդհանուր բազային կամ MFN, արտոնությունների ընդհանրացված կամ GSP եւ արտոնությունների ընդհանրացված եւ համալրված կամ GSP+։ Սրանք են այն համակարգերը, որոնց անդամակցող երկրների շարքը ընտրում է ինքը Եվրոպան։ Համակարգերից ամենաշահեկանը վերջինն է GSP+-ը։ Այս խմբի երկրները ստանում են արտահանման ամենամեծ արտոնությունները։ GSP+-ում ընդգրկվելու համար երկիրն ինքն է հայտ ներկայացնում։ Հայաստանը 2013-ի փետրվարին դիմել էր Եվրոպական հանձնաժողովին, դեկտեմբերին հայտնի դարձավ դրական պատասխանը։ Հայաստանի արդյունաբերությունը կարող է մտնել եվրոպական շուկա, եթե ճիշտ վերազինվի եւ կարողանա նոր տեխնոլոգիաներով արտադրված եւ ցածր ինքնարժեքով մրցունակ արտադրանք ստեղծել։ Շատ բան է կախված նաեւ գործարարների ճկունությունից, որպեսզի նրանք ճիշտ ներդրումներ իրականացնեն եւ որ պակաս կարեւոր չէ եվրոպական շուկայում մրցակցելու ցանկություն դրսեւորել։ Այսօր Հայաստանից եվրոպական շուկա է արտահանվում մոտ 2 տասնյակ մրցունակ ապրանք։ Դեպի Եվրոպա ճանապարհը բաց է հիմնականում հանքարդյունաբերական ապրանքների, մեքենասարքավորումների, վերապահումներով, նաև վերամշակված սննդի համար։ Ամենամեծաքանակ ապրանքը, որ վաճառել ենք Եվրոպայում, ռուսալ Արմենալ ձեռնարկությունում արտադրվող ալյումինե փայլաթիթեղներն են եղել։ Հայաստանից Եվրոպա արտահանումները բավարար դիվերսիֆիկացված չի, այդտեղ դիվերսիֆիկացման մենք խնդիր ունենք։ Լեռնամետալուրգիական արտադրանքն է, մետաղական արտադրանքը, եթե գումարային ծավալով վերցնենք, զգալի հատված է նաև վերամշակված ադամանտը եւ այլն եւ այլն։
Հաջորդ բլոկը գնում է վերամշակված սննդի արտադրանք, որոշակի չափով արտահանվում է նաև թեթև արդյունաբերական արտադրանք, կազմակերպությունները հիմնականում աշխատում են պատվերների հիման վրա։ Հայաստանը կարող է նաև թարմրքեղեն արտահանել Եվրոպա առանց մաքսատուրքերի։ Դա են հավաստում այս զրոները, բայց այստեղ արդեն այլ խոչընդոտներ կան։ Պետք են համապատասխան լաբորատորիաներ, որոնք հավատարմագրված կլինեն եվրոպական կառույցներում, որպեսզի նրանց տրամադրած սերտիֆիկատները ճանաչվեն Եվրոպայում։ Թարմրքեր, բանջարեղեն եւ այլն, այստեղ հիմնականում խնդիրը ոչ թե նրա մեջ է, որ մենք չենք բավարարում, այլ նրա մեջ, որպեսզի մենք անցնենք այն գործընթացը եւ ապացուցենք, որ այն ամենը, ինչ որ կա Հայաստանում, դա արդեն իսկ այն մինիմումների պահանջների շրջանակներում է, ինչ որ պահանջվում է Եվրոպա։ Եվ քանի որ շահութաբերության տեսանկյունից առանձնապես տարբերություն չկա, թե հայ արտահանողն իր արտադրանքը կվաճառի Եվրոպայում, թե ԱՊՀ-ում, հատկապես որ շատ հաճախ մեզ մոտ արտադրության ծավալներն իրենք են սահմանափակում գործարքների բազմազանությունը, գնում ենք այնտեղ, որտեղ գնում ենք։ Եթե դեռևս ընդունենք Ռուսաստանի շուկայում շահութաբերությունը մեծ է, ձյուրին են աշխատում, բնական է բիզնեսը ընտրում է իր համար ամենամաչելին, ամենաէֆեկտիվը, ուղղակի Եվրոպան կայուն շուկա է եւ նրա վրա պետք է աշխատել։ GSP+-ի ինձեռած հնարավորությունը մաքսատուրք չվճարել հայկական արտադրանքին եվրոպական շուկայում նույնքան տոկոսով էժան, հետևաբար ավելի մրցունակ լինելու հնարավորություն է տալիս։ Արտոնությունների փաթեթն ունենք, բայց արտոնություններից օգտվողները շատ քիչ են։ Ոչ տարիֆային սահմանափակումները, սանիտարիա, անվտանգության չափանիշներ, մեծ խմբաքանակներ արտահանելու ներուժի բացակայություն, այս ամենը գումարվում է եւ պարզորոշ դարձնում, որ դրույքաչափերի նվազեցմամբ կամ զրոյականացմամբ բոլոր խնդիրները չեն լուծվում։ Գործարարների միության նախագահ Արսեն Ղազարյանն ասում է, որ արտոնությունների փաթեթը երկար չի մնա գզրոցում։ Կարևորը, որ Հայաստանն այն ստացել է, ժամանակը կգա, կհանենք, կօգտագործենք։ Սա մեր ապագայի ռեժիմն է։ Այսօրվա Հայաստանի տնտեսության ճյուղերը լիարժեք օգտվել չեն կարող մեկ պատճառով, մենք չունենք անհրաժեշտ քանակի ստանդարտների որակի ապրանք, որ մեծաքանակ եվրոպական շուկա հայտնվենք։ Այսօր մեր արդյունաբերական քաղաքականությունը տանում է նրան, որ մի քանի տարի հետո որոշ ճյուղերում մենք կունենանք այդ որակները։ Խոսքս դեղագործությանն է, գինեգործությանն է, ադամանդագործությանն է, ճշգրիտ մեքենաշինությանն է, որի զարթոնքը սկսվել է, բայց արդյունքները պետք է կան 5-6 տարի հետո։ GSP+-ին միանալով Հայաստանը գրավիչ է դառնում նաև ներդրումների համար, որպես առևտրային հարաբերությունների կամուրջ արևելքի երկրների շուկան կապելով արևմուտքի երկրների հետ։ Հարևան պետությունների, ինչպես օրինակ Իրանի գործարարների համար շահեկան է դառնում Հայաստանում համատեղ արտադրություններ հիմնել, քանի որ մեր երկիրը գործընկերոջը մուտք է տալիս դեպի Եվրոպա, եւ որ ամենակարևորն է, Հայաստանը կամրջող օղակ է դառնում նաև Մաքսային միության շրջանակներում։ 2014 թվականից Եվրոպան իր արտոնությունների GSP համակարգից Մաքսային միությանը տեղափոխեց MFN բազային համակարգ, զրկելով արտահանման արտոնյալ պայմաններից։ Այնպես որ խաղի նոր կանոններով դեպի եվրոպական շուկաներ տանող ամենամատչելի ճանապարհը Մաքսային միության երկրների համար բացվում է հենց Հայաստանի միջոցով։